Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը ծառայողական խորհրդակցություն է հրավիրել այսօր։ Դրա վերաբերյալ ադրբեջանական կողմի տարածած հաղորդագրության մեջ նշված է. Քարվաճարի ուղղության վրա ընթացող ռազմական գործողությունների ժամանակ հակառակորդին տրվել է արժանի պատասխան և զգալի վնաս է հասցվել, կանխվել է Հայաստանի զինված ուժերի սադրանքների մասշտաբի ընդլայնումը։ Նախարարը հանձնարարականները տվել պաշտոնատար անձանց հնարավոր զինված միջադեպերին հետագա կոշտ արձագանքման միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ ծառայողական խորհրդակցությունների մասին տեղեկատվություն Ադրբեջանը սովորաբար տարածում է որևէ գործողության գնալուց առաջ։ Ուստի այս քննարկումը և տրվող հանձնարարականները պետք է դիտել այդ համատեքստում և լինել առավելագույնս զգոն։ Մի ցավալի հիշեցում ևս, վերջին անգամ կողմերը եռակողմ ձևաչափով հանդիպել էին 2022 թվականի օգոստոսի վերջին։ Միշելը կրկին հայտարարություն էր արել օգոստոսի 31-ին։ Այստեղ նշված էր, որ մեկ ամսվա մեջ արտգործնախարարությունները պետք է պատրաստեն խաղաղության պայմանագրի նախնական տեքստը։ Դրանից երկու շաբաթ անց Ադրբեջանը լայնամասշտաբ գործողություններ սկսեց Հայաստանի Հանրապետության դեմ։ Ինչու? Որովհետև որևէ պայմանագիր էլ Ադրբեջանին պետք չէ, նրանց ախորժակը շատ ավելի մեծ է, ցավալի է, որ մեզ մոտ այդ գիտակցումը բացակայում է։ Փաշինյան Միշել Ալիև հանդիպումը դեռ չավարտված, ադրբեջանական կողմն արդեն հենք է նախապատրաստում սահմանային հերթական լարվածության համար։ Հիշեցնենք, որ իրենց պաշտպանության նախարարությունը 3 հաղորդագրություն տարածեց, թե իբրև հայկական կողմը Գեղարքունիքից կրակ է բացել Քարվաճարի իրենց դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունն արդեն ժխտել էր այդ հայտարարությունը։ Ինչ է այս հաղորդագրությունը նշանակում, որ իրենց քիչ է Արցախը, որքան էլ Փաշինյանը խոստանա Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, դրանից Ալիևը միայն ու միայն ոգևորվում է և ավելին ուզում։ Նա հասկանում է, որ եթե հայկական կողմը պատրաստ է զենքի ուժի ներքո գնալ զիջումների, ապա դա հարցերի լուծման գլխավոր միջոցն է դառնում Բաքվի վարչակարգի համար։ Եռակողմ հանդիպումից հետո Միշելի խոսքի մեջ որևէ խոսք չկար ուժի և ուժի սպառնալիքի բացառման մասին։ Ադրբեջանը որևէ կերպ չի պատժվում ագրեսիայի համար, դրա համար էլ շարունակում է այդ գործելաոճը։ Բայց կա մի հստակ բան, նրանք մեր դեմ պատրաստվում են լայնամասշտաբ պատերազմի։ Դա ապացուցվում է թե Ալիևի ելույթներով, թե անցկացվող զորավարժություններով, թե զենքի մեծականակ գնման փաստերով և թե տարբեր երկրների հետ ռազմաքաղաքական համագործակցության խորացմամբ։ Կույր պետք է լինել դա չտեսնելու համար։ Մեր երկիրը արևմտյան Ադրբեջան կոչում են ոչ միայն զուտ քարոշչական նպատակներով։ Դա պետք է գնահատել որպես ագրեսիայի նախապատրաստման հիմք։ Եթե մենք պատրաստվենք այդ տրամաբանությամբ, մենք կկարողանանք կանխել պատերազմը։ Եթե մեզ խափենք կեղծ խաղաղասիրությամբ և հավատանք, թե զիջումները խաղաղություն են բերելու, ապա կվտանգենք հայոց պետականությունն առհասարակ։ Ադրբեջանի ախորժակը Արցախով չի սահմանափակվում, սա պետք է հասկանալ։ Ալիևը պարզ տեքստով ասում է, որ հաջորդ թիրախը Սյունիքն է։ Գրում է Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանը։